նա իր Twitter-ում իր առաջին գրառման մեջ որպես ազգործնախարար ազգործնախարարությունը անվանեց Հարիջի է, այլ ոչ թե դաշշլերի բակալները, բակալները, այսինքն ինքը օգտագործեց ոսմաներեն բառը, այլ ոչ թե ժամանակակից թուրքերեն, այսինքն ակասերա պաշտական արդեն ստեղծողները երևում նրա հայացքներն է արտահայտում, իսկ այդ հայացքները հետևյալն են, որոնք գեներացվել են առաջին հերթին իհարկե Էրդողանի կողմից, որ Թուրքիան պետք է փորձի վերադառնալ Օսմանյան կայսրության հզորությանը, ազդեցությանը, իհարկե վերջին փուլում իր գոյության Օսմանյան կայսրությունը այդպեսին չէր, բայց ընկալումներում Թուրքիայում շատերի առաջին հերթին Էրդողանի, Ֆիդանի, հենց այդպես է Օսմանյան կայսրությունը ի հայտ գալիս։